Այսօր ես ուզում եմ խոսալ մի շատ գեղեցիկ պատմության մասին։ Ես շատ եմ սիրում աստվածաշնչային պատմությունները, նոր ուխտի պատմությունները։ Գիտեք, ամեն անգամ կարդալով այդ պատմությունները ես շատ եմ օրհնվում։ Մարդիկ կան, որ նայում են ինչ-որ նկարների, շատ մեծ, կարևոր նկարներ, գեղեցիկ նկարներ, արժանավոր նկարներ, կա Այվազովսկու նկարներ, որը ծով են նկարում ու մարդիկ կարող են ժամերով կանգնել այդ նկարի առաջ ու խորը նայել ինչ-որ բաներ հասկանալ։ Ես ժամերով կարող եմ կարդալ այս պատմությունները, ոնց որ թե նայես մի նկարի ու ամեն անգամ ինչ-որ նոր բացվի քո կյանքի մեջ։ Եթե խոսքը չխոսա քո սրտի հետ, իզուր է կարդալ այդ խոսքը։ Եթե Սուրբ Հոգին չխոսա քո սրտի մեջ, եթե Սուրբ Հոգու ներկայությունը չկա եկեղեցու մեջ, ուրեմն իզուր ենք մենք հավաքվում։ Կարևորը նա չի մարդը ինչպես է քարոզում, կարևորը նա չի մարդը ինչ է ասում, կարևորը որտեղից է ասում, կարևորը որ Տիրոջ Հոգին եղնի այդ ասածի մեջ։ Ու այսօր ես ուզում եմ մի պատմություն, որը կատարվեց մի մարդու հետ, որի անունն էր Զաքեոս։ Համոզված եմ, որ շատերը տասնյակ անգամներ, միգուցե եւ ավելի շատ կարդացել եք այդ պատմությունը։ Դա մի մարդ էր, որը հանդիպեց Հիսուսին ու իր կյանքը փոխվեց։ Ես ամեն անգամ ասում եմ այդ նույն բանը, որովհետև եթե մարդը հանդիպում է Հիսուսի հետ, իր կյանքը պետք է փոխվի։ Ես չգիտեմ ով է ասել, բայց ինչ որ մեկ ասել է, եթե քո հավատքը չի փոխում քո կյանքը, փոխիր քո հավատքը։ Որովհետև քրիստոնեությունը դա օրենքների եւ ինչ որ պայմանների գիրք չի։ Քրիստոսը դա Քրիստոսի կյանքն է, որը գալիս է մեր մեջ ու փոխում է մեր կյանքը։ Փոխում է մեր կյանքի իմաստը։ Մեր կյանքը ավելի է իմաստավորում, մեզ մեղքերից ազատագրում, մեզ մեր ցավերից է բուժում եւ այլը եւ այլը։ Ու մենք տեսնում ենք մի մարդու, որը հանդիպեց Քրիստոսին եւ նրա կյանքը փոխվեց։ Ու որպեսզի հասկանանք այս փոփոխության խորությունը, մենք առաջերտին պետք է հասկանանք ով էր Զաքեոսը։ Զաքեոսը մեծահարուստ մարդ էր։ Զաքեոսը մաքսապետ էր, այսինքն թաքս հավաքողների գլխավորն էր։ Այդ ժամանակ Իսրայել ժողովուրդը ապրում էր հռովմեացիների իշխանության տակ։ Իրանք չունեին իրենց պետությունը։ Ու հռովմեացիները Իսրայել ժողովրդից մարդիկ էին հավաքում, նրանց իշխանություն էին տալիս, որպեսզի նրանք հարկեր հավաքեն իրենց ժողովրդից։ Զաքեոսը մի մարդ էր, որ իր ժողովրդի կողմից սիրված չէր։ Զաքեոսը մի մարդ էր, որի հետ ոչ մեկը չէր ուզում ընկերություն անի։ Զաքեոսը մի մարդ էր, որը գրեթե միայնակ էր։ Զաքեոսը մի մարդ էր դրա հետ մեկտեղ, որ ուներ իշխանություն, ուներ հարստություն, որովհետև գրված է նա մաքսապետ էր ու մեծահարուստ։ Դրա հետ մեկտեղ այդ ժամանակների օրենքով այդ մարդկանց, երբ որ տալիս են իշխանություն, տալիս են ինչ-որ մի չափանիշ, որ պետք է իրանք այդքան գումար հավաքեն հռովմեական կայսրության համար։ Իսկ դրանից ավելի ինչքան հավաքեն, դա իրանց է պատկանում։ Այդ մարդիկ շատ ժամանակ դիմում էին տարբեր տեսակ խարդախությունների, նենգությունների, որպեսզի իրանց իսկ ժողովրդից շատ փող հավաքեն։ Այսինքն Զաքեոսը փողի նկատմամբ շատ ժլատ մարդ էր։ Փողը նրա համար ամեն ինչ էր։ Փողը նրա համար այնքան արժեք ուներ, որ ինքը համաձայնվել էր իր ժողովրդի կողմից լքված եղնի։ Փողը իր համար այնքան մեծ նշանակություն ուներ, որ ինքը համաձայն էր կրելու անարգանք իր ժողովրդի կողմից, իր բարեկամների կողմից, իր եղբայրների կողմից։ Միայն նրա համար, որպեսզի ունենա իշխանություն, որպեսզի փող աշխատի։ Նա մեծահարուստ մարդ էր։ Բայց երբ որ նա հանդիպեց Հիսուսին, դա չտևեց մի օր, դա չտևեց մի ամիս, դա չտևեց մի տարի, դա չտևեց մի ամբողջ կյանք, դա տևեց ընդամենը մի քանի վայրկյան։ Դա շատ կարճ ժամանակ էր, որ այդպիսի մարդը հանկարծ ասեց Հիսուս, ես իմ ունեցվածքի կեսը կտամ աղքատներին, բայց ինչ կանեմ այն մյուս կեսը,
Իսկ այն մյուս կեսը կբաժանեմ նրանց, քառապատիկ կհատուցեմ նրանց, ով նեղացրել եմ։ Այսինքն ես ոչ մի բան չեմ ուզում։ Ես իմ ամբողջ ունեցվածքը պատրաստ եմ տալու։ Ինչ կատարվեց այս մարդու հետ։ Նրա կյանքը փոխվեց։ Ու դա հնարավոր չի ոչ մի ձևով անել։ Դա հնարավոր չի մարդուն սովորացնել։ Դա հնարավոր չի մարդու գլխին քարոզ կարդալ։ Դա հնարավոր չի մարդու գիտակցությունը ինչ-որ ձևով ազդել, հնարավոր չի։ Դա միայն հնարավոր է Սուրբ Հոգու զորությամբ։ Դա միայն հնարավոր է, երբ որ մարդը ընդունում է Հիսուսին իր կյանքի մեջ։ Երբ որ մարդը իր սիրտը բացում է Տիրոջ համար, Տերը գալիս է ու փոխում է մեր կյանքը։ Գիտեք, դուք կարող եք ասել, բայց ես այդքան հարուստ չեմ։ Կապ չունի։ Մենք այսօր խոսում ենք մեղավորի մասին, որովհետև Զաքեոսը մեղավոր մարդ էր։ Այսօր ամեն մեկս ինչ-որ բանի կարիք ունենք, ինչ-որ փնտրունքների մեջ ենք։ Գրված էր, որ Հիսուսը շրջում էր Երիքովով։ Երիքովը ընդհանրապես մեղավոր աշխարհի կերպարն է Աստծո խոսքի մեջ։ Գիտեք, այսօր Հիսուսը շրջում է այս մեղավոր աշխարհի մեջ, եկեղեցու ու Սուրբ Հոգու միջոցով։ Այսօր մենք շրջում ենք ու քարոզում ենք մարդկանց, ասում ենք, նրանք, ովքեր բացում են իրենց սիրտը, Հիսուսը գալիս է նրանց կյանքի մեջ։ Իսկ նրանք, ովքեր չեն բացում իրենց սիրտը, Հիսուսն անցնում է կողքով։ Բայց Զաքեոսը բացել էր իր սիրտը։ Գրված է, որ նա մաքսապետ էր ու մեծահարուստ մի մարդ։ Բայց նա ուզում էր տեսնել, թե ով է Հիսուսը։ Գիտեք, եկել էր պահ, երբ նրան հետաքրքիր չէր իր ունեցվածքը։ Երբ նրան հետաքրքիր չէր ոչ մի բան։ Ու այդ փոքր քաղաք էր, թե մեծ քաղաք էր, լուրը տարածվել էր, որ կա մի մարդ, որ գալիս է, շրջում է ու մարդկանց բժշկում է, դևերին հանում է, մարդկանց օգնում է։ Մենք հասկանում ենք, որ այս մարդու կարիքը ֆինանսը չէր։ Այս մարդու կարիքը առողջությունը չէր։ Այս մարդու կարիքը երկրային բաների մեջ չէր, ֆիզիկական բաների մեջ չէր այս մարդու կարիքը։ Այս մարդը ուներ ներսի կարիք։ Այս մարդը ուներ ներսի ազատագրման կարիք։ Այս մարդը ուներ ներսի սիրո կարիք։ Այս մարդը ուներ ներսի ընդունման կարիք, որ մեկը իրան ընդունի։ Այս մարդը ուրիշ կարիք ուներ։ Ու այս մարդը փնտրում էր, թե ով է Հիսուսը։ Գիտեք, հարցերի ամենակարևոր հարցերից մեկը մարդու կյանքի մեջ ինչ ես դու փնտրում։ Ինչ եմ ես փնտրում։ Մենք ինչ ենք փնտրում այս աշխարհի մեջ։ Մի անգամ Հիսուսը կերակրեց մի ամբողջ ժողովուրդ ու գիշերը նավ նստեց ու գնաց մյուս ափը։ Առավոտը, երբ որ մարդիկ զարթնեցին, տեսան, որ չկա Հիսուսը։ Ու դա իրանց շատ զարմացրեց։ Ու գրված է, որ այդ ամբողջ ժողովուրդը գնացին, ման եկան ու գտան Հիսուսին։ Ու շատ զարմացած ասին, Հիսուս, այս ինչքան քեզ ման եկանք, այս ինչքան քեզ փնտրեցինք։ Ու կարծես թե Հիսուսը պետք է իրանց ասեր, ապրեք, շատ լավ եք արել, այդպես փնտրեցեք ինձ։ Բայց նա ուրիշ բան ասավ։ Ասավ, դուք ինձ փնտրում եք, որովհետև հաց եք կերել եւ կշտացել։ Դուք ինձ ուրիշ բանի համար եք փնտրում։ Եթե փնտրում եք հաց ուտեք կշտանաք, հաց կստանաք։ Բայց ես եկել եմ, որպեսզի երկնային հաց տամ ձեզ։ Ես եկել եմ, որպեսզի ձեր սրտերը ուրախությունով լցնեմ։ Ես եկել եմ, որպեսզի ձեր սերը, իմ սերը ձեր սրտերի մեջ լցնեմ։ Ես եկել եմ, որպեսզի այս աշխարհում դուք մենակ չլինեք։ Ես եկել եմ, որպեսզի ձեզ փրկեմ ու տամ հավիտենական կյանք։ Այն մարդիկ, Պողոս առաքյալն ասում է, ովքեր միայն այս աշխարհի վրա են հուսացած Հիսուսին, նրանք ավելի խղճալի են։ Դուք տեսել եք խղճալի մարդիկ։ Այդ մարդիկ ավելի խղճալի են, քան մյուս մարդիկ։ Ով է Հիսուսը։ Ով է նա։
Հարցը նրանում չի ինչ կարա նա անի ինձ համար, հարցը նրանում ով ա նա, ով ա Հիսուսը ինձ համար։ Կարող եմ ես առանց նրա ապրել, թե չեմ կարող։ Ով ա նա։ Ու այս մարդը ման էր գալիս։ Իրան էլ ոչ մի բան հետաքրքիր չէր։ Ով ա Հիսուսը։ Ես ուզում եմ հանդիպել նրան։ Ես ուզում եմ նայել նրա աչքերի մեջ։ Ես ուզում եմ տեսնել նրան, ուրիշ ոչ մի բան չեմ ուզում։ Ամեն ինչ ունեմ, ամեն ինչի հասել եմ։ Բայց գիտեք, կատարվեց մի հետաքրքիր բան։ Այդ մարդը կարճահասակ էր։ Իմ նման։ Կարող են ձանից ցածր, չգիտեմ։ Ովքեր կարճահասակ են, իրանք լավ հասկանում են ինչ է նշանակում ամբոխի մեջ ինչ-որ մի բան նայել։ Երբ կանգնած են ամբոխի մեջ բարձրահասակ մարդիկ ու դու նրանց մեջ ես, ուզում ես ինչ-որ բան տենալ։ Երբ դու ուզում ես փնտրել Հիսուսին, շատ ժամանակ խնդիրներ են առաջանում։ Խնդիրներ, որոնք քեզանից կախված չեն։ Այս մարդուց կախված չէր, որ ինքը կարճահասակ էր։ Ու դա շատերին կանգնացնում է։ Որովհետև դեռ այդքան չեն ուզում իրանք։ Գիտեք, ես միշտ զարմացած եմ մնացել ալկոհոլիկ մարդը ոնց կարող առավոտվա ժամը 5-ին 6-ին արդեն փող ճարած եղնի ու խմած եղնի։ Ես միշտ զարմանում եմ ոնց կարող նարկոմանը, թմրամոլը պատրաստ եղնի ամեն ինչի, որպեսի ծախի, որպեսի մի դոզայի փող ունենա։ Ես միշտ զարմացել եմ ինչպես կարող են սպորտսմենները կտրվել ամեն ինչից հանուն նրա, որ իրանք կանգնեն առաջի տեղը եւ իրանց վզից կախեն շքանշան ու իրանց անունը գրվի, որ իրանք դարձել են չեմպիոն։ Գիտեք, այս մարդը ուներ նպատակ, բայց նրա առաջ կային խնդիրներ։ Առաջի բանը ինչ ենք մենք փնտրում։ Երկրորդ բանը, որ ուզում եմ ասել, ինչի ենք մենք պատրաստ։ Դու պատրաստ ես անել ամեն ինչ։ Դու պատրաստ ես, եթե դա պետք է անել ամբողջ կյանքդ, որպեսզի մի օր հանդիպես Հիսուսին, որ ինքը քեզ ասի, բարի ու հավատարիմ ծառա մտի ուրախության մեջ։ Դու պատրաստ ես գնալ նրա հետևից։ Դրա համար գին է պետք վճարել։ Հնարավոր չի առանց գին վճարելու։ Գիտեք, այսօր շատերը նույնիսկ ամենափոքր գինը չեն կարող վճարել։ Գիտեք ինչ է քրիստոնյայի համար ամենափոքր գինը վճարել։ Գոնե ամեն կիրակի գալ հավաքույթի։ Ու շատ հետաքրքիր բան է ստացվում, որ մեզ մի բան է պետք եղնեմ, մենք գալիս ենք Հիսուսին, Հիսուս ջան, Տեր ջան, այս կարիքն ունեմ, այն կարիքն ունեմ, այս եմ ուզում, այն եմ ուզեմ, սրան փրկի, նրան բժշկի, այս սարային արա, բայց կիրակի օրը գործեր ունեմ։ Հիվանդ եմ, ստեղից ցավում է, չեմ հասցնեմ, այս չեմ անում։ Ունես տպավորություն է ստեղծվում, որ Աստծո գործը ամենավերջում է, թե չի կարա եղնի։ Այո, Տերը անձրևը բարիներին է տալիս, չարերին է տալիս։ Այո, մենք ապրում ենք ստեղ մի օրհնված երկրում, որ մարդը կարա ամեն ինչի հասնի։ Բա հետո, գիտեք, այս մարդը պատրաստ էր ամեն ինչի։ Այս մարդը պատրաստ էր խոնարհվելու, ցածրանալու։ Ինքը կարճահասակ էր, բայց պատրաստ էր վաբշե պարկելու ընդհանրապես։ Ինքը մեծահարուստ մարդ էր։ Ինքը հռոմեական իշխանությունների հետ շատ լավ հարաբերություններ ուներ։ Ես մտածում եմ, որ իր համար դժվարություն չէր եղնի, որ մի երկու զինվոր կանչեր, իր առաջը բացեին, որ գնար ինքը տեսներ Հիսուսին, բայց չէ, նա սկսեց փնտրել ելք, ինչ անեմ ես Տեր, ինչպես կարող եմ, ես շատ եմ ուզում քեզ տեսնել, ես շատ եմ ուզում քո հետևից գնալ, իմ առաջին կան խնդիրներ, առաջի խնդիրները որ պետք է մենք լուծենք մեր կյանքի մեջ, դա այն խնդիրներն են, որոնք արգելում են մեզ գնալ Տիրոջ հետևից։ Գիտեք, Տերը ցույց տվեց իրան մի հատ ծառ։ Ու այս մարդը տեսավ այդ ծառը, վազեց ու բարձրացավ այդ ծառը։ Մեծահարուստ մարդ։ Գիտեք, այս քաղաքը մեծահարուստ մարդ։ Պատկերացնեք, ինչ խոնարհություն է պետք է այդ մեծահարուստ մարդուն,
որ հասարակ ժողովրդով լցված ամբոխի մեջ ինքը բարձրանա ծառը։ Բացի դա գրված է, որ դա ժանտաթզենի էր, վայրի թզենի։ Ասում են, որ այդ վայրի թզենիները փշեր ունեն։ Ու այդ ծառը բարձրանալը բավական դժվար գործ էր։ Դա այդքան էլ հեշտ գործ չէր։ Էլի եմ ասում, այս մարդը ուներ հնարավորություն, որովհետև ինքը մաքսապետ էր, որովհետև ինքը իշխանությունների հետ լավ հարաբերությունների մեջ էր, կարող էր անել ամեն ինչ, որպեսզի իր առաջը մաքրեին, բայց չէ, որովհետև Տերը խոնարհներին ա տալիս շնորհ, իսկ հպարտներին դեմ ա կենում։ Անելով դա ինքը ցույց կտար իր հպարտությունը, բայց ինքը նախընտրեց խոնարհվել Տիրոջ առաջ։ Ինչի ենք մենք պատրաստ։ Մինչև ուր կարող ենք մենք գնալ։ Մինչև երբ կարող ենք մենք խոնարհվել։ Գիտեք, այսօր շատ մարդիկ գործում են շատ տարբեր տեսակ մեղքեր ու դրանից իրանց վատ չեն զգում։ Նույնիսկ դրանով հպարտանում են, նույնիսկ մեդիա տիրույթում ամեն ինչ ցույց են տալիս։ Կարծես թե դա ինչ-որ մի հատ sense գովելի բան է, բայց շատ ժամանակ քրիստոնյաները ամաչում են ասել իրենց հավատքի մասին, ասել Քրիստոսի մասին, ասել ում հետևից են իրանք գնում, ինչի ենք մենք պատրաստ։ Զաքեոսը պատրաստ էր ամեն ինչի։ Նա փնտրում էր, որպեսզի տեսնի թե ով է Հիսուսը։ Ես համոզված եմ, եթե ամեն մեկս լինենք Զաքեոսի նման, ու այս պատմությունը գրված է մեզ համար։ Սրանք ուղղակի պատմություններ չեն։ Սա մեր կյանքն է։ Ես երբ կարդում եմ, ինձ տեսնում եմ այս մարդու մեջ մեղավոր մարդ, որը հանդիպեց Հիսուսին ու նրա կյանքը փոխվեց։ Դա չի նշանակում, որ գիտեք, Զաքեոսը հետո էլ չաշխատեց, տանը թին գտվեց, ոչ։ Ես համոզված եմ, որ նա աշխատեց, ուրիշ աշխատանք գտավ, ուրիշ ձև իր հացը վաստակեց, բայց իր արժեքներն էին փոխվել։ Իր սիրտն էր մաքրվել։ Իր սրտի մեջ սեր էր եկել, ուրախություն էր եկել։ Իր տան մեջ փրկություն էր եկել, որովհետև Հիսուսն ասում է, որ այս տան մեջ փրկություն եկավ։ Այս տան մեջ փրկություն եկավ։ Երբ դու փրկվում ես ու հավատարիմ ես Տիրոջը, դա ազդում է քո տան վրա, դա ազդում է քո երեխեքի վրա, դա ազդում է քո ծնողների վրա, դա ազդում է քո շրջապատի վրա, դա ազդում է եկող սերունդների վրա։ Այսօր շատ քրիստոնյաներ կան, հովիվներ կան, որոնք իրանց վկայությունների մեջ ասում են, որ իմ պապս հովիվ ա եղել, իմ հայրս հովիվ ա եղել, իմ պապս հովիվ ա եղել, կամ քրիստոնյա ա եղել, ես հիշում եմ իմ տատիս աղոթքները, ես ազդում է։ Որովհետև մենք պատասխանատու ենք ոչ թե մեր կյանքի համար, այլ պատասխանատու ենք մեր մոտիկների համար, մեր երեխաների համար, մեր ընտանիքների համար, եկող սերունդների համար, ոչ թե դիզենք հարստություն նրանց համար, եթե հնարավորություն կա ինչու ոչ, բայց փոխանցենք նրանց Քրիստոսի կյանքը, փոխանցենք նրանց Քրիստոսի սերը։ Գիտեք, հարստությունը ժամանակավոր է, փոխանցելով հարստություն իրանք կարող են կորցնել այդ հարստությունը, բայց փոխանցելով Տիրոջ սերը, փոխանցելով Տիրոջ խոսքը, աղոթելով նրանց համար ու օրինակ ցույց տալով նրանց կյանքի, մեր կյանքով նրանց օրինակ ցույց տալը, դա շատ կարևոր բան է։ Դրա համար Հիսուս ասում է կփրկվես դու ու կփրկվի քո տունը։ Երբ որ ես փրկված եմ, դա չի նշանակում, որ ավտոմատ բոլորը ոչ, դա նշանակում է, որ ես իմ կյանքով կարող եմ օրինակ ցույց տալ, Քրիստոսին ցույց տալ, ու դա ազդում է իմ ընտանիքի վրա։ Զաքեոսը պատրաստ էր ամեն ինչի։ Եվ այդ տեղը եկավ Հիսուսը վեր նայեց եւ ասաց։ Գիտեք, Հիսուսը եկել էր Երիքով Զաքեոսի համար։ Հիսուսը եկել այս աշխարհ քեզ համար,
Հիսուս եկել այս քաղաք քեզ համար։ Հիսուս եկել այս եկեղեցի քեզ համար։ Գրված է Հիսուսը վեր նայեց եւ ասաց. Զաքեոս, շտապիր, իջիր։ Ես քեզ տեսա։ Ես քեզ վաղուց էի տեսել, բայց ես սպասում էի ինչ արձագանք ես դու տալու։ Ես քո համար վաղուց էի որոշել խաչ բարձրանամ, բայց ես սպասում էի դու կբարձրանաս այդ խաչը, այդ ծառը, որը խաչի խորհուրդն է, կբարձրանաս դու այդ խաչը, թե ոչ։ Կմեռնես դու այդ խաչի վրա, քո մոտիկների համար, քո բարեկամների համար, քո պատվի համար, քո արժանապատվության համար կմեռնես, որպեսզի ես քեզ նայեմ այդ խաչի վրա, որպեսզի մեռնելով այդ խաչի վրա դու իջնես արդեն փրկված։ Զաքեոսին պետք էր միայն տեսնել Հիսուսին, բայց Տերը մեզ տալիս է շատ առավել մեծ ու շատ, քան մենք կարող ենք նույնիսկ պատկերացնել, որովհետև ականջը չի լսել, աշկը չի տեսել եւ մարդու սրտին չի եկել այն ինչ Տերը պատրաստել իր սիրողների համար։ Զաքեոս, շտապիր իջիր այդտեղից, որովհետև այսօր պետք է քո տանը գիշերը։ Սրանից լավ բան չկա աշխարհում, երբ Հիսուսը գալիս է քո տուն, երբ Հիսուսը գալիս է քո սրտի մեջ, երբ Հիսուսը գալիս է քո կյանքի մեջ։ Զաքեոս իջի, ես տեսա քեզ, ես հաճեցած եմ, ես սիրեցի այն ինչ որ դու արեցիր, ես տեսա քո խոնարհությունը, ես տեսա քո անկեղծ սիրտը, որ դու միայն շուրթերով չես ասում, ես ուզում եմ տեսնել Հիսուսին, ես ուզում եմ փնտրել Հիսուսին, ես ուզում եմ գնալ Հիսուսի հետևից, միայն շուրթերով չես ասում։ Մի ուրիշ տեղ Աստված հանդիմանում է իր ժողովրդին, ասում է, այս ժողովուրդը միայն իր շուրթերով է գալիս դեպի ինձ, բայց սիրտը նրանց հեռու է։ Երբ քո սիրտը Հիսուսի հետ է, դու պատրաստ ես ամեն ինչի։ Զաքեոսը շտապեց, իջավ եւ նրան ընդունեց ուրախությամբ։ Մի սիրտ, որի մեջ չկար ընդհանրապես ուրախություն, մի սիրտ, որի մեջ կար միայն դառնություն, փող, իշխանություն ու դառնություն։ Գրված է թող իմաստունը չհպարտանա իր իմաստությամբ, թող ուժեղը, զորեղը չհպարտանա իր զորեղությամբ, թող հարուստը չհպարտանա իր հարստությամբ, բայց հպարտացողը թող հպարտանա նրանով, որ գիտի Տիրոջ անունը։ Այսօր աշխարհի մեջ մարդիկ հպարտանում են այդ 3 ճյուղերով։ Այդ մարդկանց ցանկությունն է ամեն մի մարդու, որպեսզի ես իմաստուն լինեմ, ինչ-որ մի բան նշանակեմ, որպեսզի ես ուժեղ լինեմ, իշխանություն ունենամ, որպեսզի հարուստ լինեմ։ Աշխարհիկ մարդիկ դրանցով են հպարտանում։ Ով ինչքան խելք ունի, ով ինչքան փող ունի, ով ինչքան իշխանություն ունի, այդ ամեն ինչը Զաքեոսը ուներ, բայց դրա հետ մեկտեղ ուներ իր սրտի մեջ դառնություն, չարություն, ուրիշ ոչ մի բան։ Բայց երբ Հիսուսը նայեց նրան եւ ասեց. «Շտապ իջիր այդտեղից, որովհետեւ այսօր պետք է քո տանը գիշերեմ», նրա սիրտը ուրախությամբ լցվեց։ Ինչ ուրախություն է գալիս, երբ որ մարդը հանդիպում է Տիրոջ հետ։ Բառերով հնարավոր չի դա բացատրել։ Դա անբացատրելի է, դա անպատմելի է, դա մարդու մտքից վեր է։ Աստծո խաղաղությունը, Աստծո սերը մարդու մտքից վեր է։ Գրված է, որ դուք ճաշակել եք
Ինչ բարի է Տերը, ինչքան բարի է Տերը։ Ճաշակել դա ուրիշ բան է։ Աղոթքս է, որ ամեն մեկս, ես ինձ համար եմ ասում, ձեզ համար եմ ասում, որովհետև եթե մենք չճաշակենք ինչ քաղցր է Տերը, ինչ բարի է Տերը, մեր կրոնը մեզ չի փոխելու։ Մեր կրոնը մեզ ուրախություն չի տալու։ Քրիստոնեական կրոնի մասին եմ ես խոսում։ Մեր կրոնը մեզ ուրախություն չի տա, մեզ խաղաղություն չի տա, մեզ արդարություն չի տա, միայն Քրիստոս, որ եկավ մեր կյանքի մեջ։ Գրված է, երբ ամենքը տեսան նրան, տրտնջում էին եւ ասում, թե մեղավոր մարդու մոտ մտավ գիշերելու։ Զաքեոս, բաքես սազական, հա։ Զաքեոսի էլ հեշտ պետք չէր։ Ասում են խմացի համար ծովը ծնկներից հետ։ Գրված անա վեր կացավ, ասես, Տեր, ահա իմ ունեցվածքի կեսը կտամ աղքատներին եւ որևէ մեկին զրկել եմ, եթե որևէ մեկին զրկել եմ, քառապատի կհատուցանեմ։ Կարևոր չի մարդիկ քո մասին ինչ են խոսում։ Կարևորը ինչ է քո սրտի մեջ։ Երբ Հիսուսը իմ սրտի մեջ է, քո սրտի մեջ է, մարդիկ կարող են շատ բաներ խոսալ։ Տեղին, անտեղին, կարևոր չի։ Կարևորը, որ մարդու որդին եկավ փնտրելու եւ փրկելու կորածին։ Նա եկավ որպեսի փնտրի ինձ, որպեսի փնտրի քեզ, որպեսի փնտրի ամեն մի մարդու, ամեն մի կորածի ու փրկի։ Ես փրկված եմ, որովհետև Տերը փնտրել է ինձ ու գտել է ինձ։ Ամեն մարդ կարող է փրկված լինել, որովհետև Տերը փնտրում է ամեն մեկին։ Հարցը մնում է, ինչ ենք մենք փնտրում։ Գրված է մոտեցեք Աստծուն ու նա կմոտենա ձեզ։ Մոտեցեք Աստծուն։ Մի ուրիշ տեղ գրված է Հիսուսն ասում է, ահա կանգնած եմ եւ թակում եմ։ Բացեք, բացեք ձեր սրտերը։ Եթե բացեք, ես կգամ։ Որովհետև նա բարի Տեր է։ Որովհետև նա ուժի զորով չի գալի մեր կյանքերի մեջ։ Սատանան կարող է գա մարդկանց բռնի ուժով ստիպի ինչ-որ բան։ Տերն ասում է, թակում եմ ես, թակում եմ։ Մի ուշ տեղ ասում է, ինձ մոտ եկեք բոլոր բեռնավորվածներ ու հոգնածներ, ինձ մոտ եկեք, եկեք Հիսուսին, բացեք ձեր սրտերը։ Ձեզ համար սկզբունքային արեք, միշտ եղնել Տիրոջ տանը։ Ու Տերը կօրհնի ձեզ, որովհետև Տերը օրհնում է իր ժողովրդին։ Ինքը մեզ չի թողում, ոչ մի անգամ, ինքը միշտ մեզ հետ է։ Իր ներկայությունն է մեզ հետ, իր կյանքն է մեր մեջ, իր եկեղեցու մեջ ինքը գործում է իր ժողովրդի միջոցով։ Գիտեք, այսօր շատ մարդիկ իրանց շատ ծանր են տանում իրանց պակասները, որ ինչ-որ բանի պակաս ունեն, ինչ-որ հնարավորությունների պակաս ունեն, ինչ-որ կարողությունների պակաս ունեն, ինչ-որ ներսի կյանքի պակաս ունեն։ Ուրախալին նա է, որ եկեղեցում մենք լրացնում ենք այդ պակասները։ Իմ պակասը լրացնում եք դուք, ձեր պակասը լրացնում եմ ես, ու դա Աստծո եկեղեցին է, որպեսզի մենք սիրենք մեկ մեկու, որպեսզի Քրիստոսի կյանքը տարածենք մեր մեջ։